Մեր քաղաքական երկխոսությունը կապված բարելիկտը չունեցել առաջինը ցիցաղելի է դա դա ցիցաղելի է դուք եք դառնում ցիցաղելի կներեք երկրորդը որովհետև քննարկումա գնում քաղաքական տեքստի մասին դուք մեզ սպառնալիքները հաճեստում եթե դուք ցես չանեք ցես չանեք մենք անում ենք այնպես ոնց որ համարում ենք ճիշտ հասկացաք ոնց որ համարում ենք օգտակար մեր երկրի համար մենք սпасարկում ենք մեր երկրի պետական շահը պետական շահի հասկացողությունը տարբեր քաղաքական ուժերի մոտ տարբեր է Հայաստանի Հանրապետության ներկա իշխանության եւ ներկա կառավարության պատկերացումներում Հայաստանի Հանրապետության քաղաքական շահը Հայաստանի Հանրապետության բնակիչների անվտանգության սպասարկումն է համար 1 մեր նպատակը մեր անվտանգային համակարգերի կայունացումը հարևանների հետ խաղաղության հաստատումը դա բխում է այն ծրագրից որը մենք հաստատել ենք երկրորդ մեր քաղաքական գործընկերները իսկապես ասենք մոռանում են թե ասենք որ ես ներկա եմ եղել այդ բոլոր process-ների որը որ տեղի ունեցել Հայաստանի քաղաքական օրակարգերում անձամբ ես եթե երիտասարդ մեր գործընկերները չեն մասնակցել ես մասնակցել եմ ես հիշում եմ ասենք ձեր դիրքորոշումը մեր դիրքորոշումը միավորած աշխատանքային կուսակցության դիրքորոշումը այդ ուրբական արձանագրությունների բավերացման քննարկման ժամանակ դուք բարձրաձայն ասացիք որ տապալելու եք այդ ծրագիրը ճիշտ է Մենք էլ Սերժ Սարգսյանն ասենք այդ ծրագիրը բխում է Հայաստանի Հանրապետության պետական շահերից։ Գնացեք ու վավերացրեք։ Դուք տապալեցիք, մենք ստացանք այս արդյունքը։ Այս արդյունքը, որը որ ստացանք, կներեք։ Այն արդյունքը, որի հետևանքներն ենք փորձում ինչ-որ մի մաքրել մեր քաղաքական ուժը։ Այն բանը, որը որ շատ դժվարությամբ է ստացած, որտեղ ամեն օր չգիտեմ որտեղ է որոշում, որ պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքական ու հասարակական օրակարգում եւս մի պրոբլեմ եւս մի տոքսիկ նյութ մտցնել Հայաստան ժողովրդին չթողալ զբաղվի իր կյանքի կարգավորմամբ։ Ժողովուրդ, մենք Հայաստանի իշխանությունն ենք։ Հայաստանի ժողովուրդը մեզ տվել է իր վստահությունը։ Երբ որ ձեզ կտա, այդ ժամանակ իրականացնենք այն քաղաքականությունը, որով կգնանք այդ ընտրությունները։ Մենք ստացել ենք այդ վստահությունը, մենք իրականացնում ենք այդ քաղաքականությունը, որը բխում է այդ վստահությունից։ Շնորհակալ